Բարև բոլորին, լուսինը անցնում է աջեղջյուր նշան, սեպտեմբերի 12-ին, ժամը 06:32 րոպեից մինչև սեպտեմբերի 14-ը, ժամը 11:57 րոպե։ Լուսինը աջեղջյուրում, ինչպես գիտենք, դա Սատուրնի տունն է։ Անցնում է աղեղնավորի ոգևորությունն ու ռոմանտիզմը և սկսվում է գերակշռել սթափությունը։ Կլինեք ավելի հանգիստ, գործնական, կարող եք լինել անտարբեր, սառը և դիմացինից նույնը կստանաք։ Կցանկանաք շատ աշխատել, կլինեք համբերատար և խաղաղ։ Կենտրոնացեք որևէ գործի վրա, նաև կարող եք պայմանագրեր ստորագրել կախված բիզնեսի հետ։ Այս շրջանը հաջողակ է պետական կառույցների աշխատակիցների, տնօրենների, պաշտոնյաների համար, որտեղ պահանջվում է հնազանդություն, կարգապահություն և գործնական մոտեցում։ Այս օրերին կարող եք սկսել լուրջ և երկարաժամկետ նախագծեր, որոնց համար պահանջվում է համբերություն։ Այս ժամանակը լավ է քաղաքական գործիչների, արտադրողների, իրավաբանների, արվեստագետների, ստեղծագործողների, նկարիչների և արհեստավորների համար։ Բարենպաստ չէ վաճառականների համար, քանի որ շատերը կհաշվեն յուրաքանչյուր ցենտը։ Այս օրերին կարող եք գնել հողատարածքներ։ Այս օրերին ավելի լավ է գնել, քան նաև վաճառել։ Եվ այս օրերին սկսվող վեպը աստիճանաբար կզարգանա, բայց կլինեք միմյանց հետ ավելի գործնական։ Եթե զգացմունքներն անկեղծ են, եթե ձեզ հաջողվել է կոտրել անվստահության, կասկածամտության և սառնության պատը, ապա կարող է ձեզ մոտ սկսվել բուռն հարաբերություններ։ Սկսված հարաբերությունները երկար կտևեն, եթե առաջին օրը հաջող լինի, երկու զուգընկերներն էլ գոհ լինել միմյանցից։ Կլինեք հարգված, երբեմն էլ ավելի շատ կիրք, բայց ոչ զգացմունքներ կլինեն ձեր երկուսի միջև։ Երեխաներն այս օրերին դառնում են ավելի խաղաղ, կլինեն նաև համառ և իհարկե գաղտնապահ։ Օգնեք նրանց զարգացնել կարգու կանոն, կարգապահություն և ճշտապահություն։ Սովորեցրեք նրանց զարգացնել կամքը, հասնել նպատակներին։ Խրախուսեք նրանց երազել իրենց ապագա մասնագիտության, կոչման մասին։ Նման օրերին ավելի հեշտ է ձևավորվում նպատակները։ Հատկապես կարևոր է երեխաներին սովորեցնել հարգել և սիրել ծերերին, ավանդույթները, պատմությունը, զարգացնել նրանց համբերությունը։ Եթե կտրեք ձեր մազերը այս օրերին, ապա նրանք շատ քիչ կճյուղավորվեն։ Այս լուսնային օրերը հարմար է մազահեռացման, գործնուկների և տարիքային բծերի հեռացման, դաջվածքների և դաջվածքների հեռացման, ականջի պիրսինգի, մաշկի բորբոքումների բուժման, դեմքի խորը, մաքրման և ջերմային լիֆտինգի համար։ Ողնաշարի ճկունությունը մարզելու, եղունգների երկարացման, ատամնաբուժական բուժման համար դա ճիշտ ժամանակը չէ։ Վազեք, արագ քայլեք, ծնկների ծալման վարժություններ արեք։ Առյուսները այս օրերին պետք է խուսափեն ծանրաբեռնվածությունից և պաշտպանեն իրենց սիրտը։ Երկվորյակները, կշերկները և ջրհոսները պետք է ուշադրություն դարձնեն մաշկի սնուցմանը։ Կատնաշորով, աղով, մեղրով, վարունգով դիմակները այս ընթացքում բարենպաստ ազդեցություն կունենան 4 մաշկի դեպքում։ Արդյունավետ են մաշկի կառուցվածքն ամրապնդող բոլոր պրոցեդուրաները. շերտազատում, կնճիրների հարթեցում, սպիների վերականգնում, մաշկը կոլագենի քսուկներով սնուցում։ Պլաստիկ վիրահատություն չի թույլատրվում։ Առողջությունը անպայման ուշադրություն դարձրեք։ Ծնկներին, հոդերին, ողնաշարին, մեջքի մկաններին, պաթելային, ոսկորներին, ջրերին, մաշկին, մազերին, փայծախին, վեստիբուլյար ապարատին, մարմնի և օրգանների այս մասերն այժմ ամենազգայուն են և ուշադրության կարիք ունեն։ Եվ վիրահատություն կարելի է անել նվազող լուսնի ժամանակ։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օրեր եմ մաղթում։